ասում են, հայրենի հողի կարոտն ամենամեծն է։ Պապա Հայաստանում չէր ծնվել։ Հայաստան եկավ միայն 97 թվականին։ Շրջեց Երևանում, սիրեց մարդկանց, շենքերն ու փողոցները, ու մնաց այստեղ։ Երազում էր, որ թոռներից գոնե մեկը կապրի Հայաստանում։ Պապի ցանկությունը կատարվեց, բայց ցավոք նա դա չտեսավ։ Երազանքն իրականացրեց թոռներից մեկը, ով Անգլիայից ամեն տարի այցելում էր պապին հյուր։ Նա ու մտքով չէր էլ անցնի, որ կապրի Երևանում, ռոք կնվագի ու կդառնա հայտնի։ Անդրե Սիմոնյան։ Այո, այսօր մեր տաղավարում է The Beautified Project խմբի հիմնադիր, երգերի հեղինակ և երգիչ Անդրե Սիմոնյանը։ Ողջույն, Անդրե։ Ողջույն։ Ծնվել մեծացել եք Պարսկաստանում, բայց այսօր ապրում եք Հայաստանում։ Փաստորեն տեսանյութում ասվածը ճիշտ էր, որ պապիկը իր դերը ունեցավ այս հարցում, հա։ Այո, հիմնական դերը հենց ինքն է ունեցել, քանի որ ինքը 97 տարեկանում տեղափոխվեց Հայաստան, ինքը արևմտյան Հայաստանից էր եւ եղեռնից հետո տեղափոխվել էր Պարսկաստան։ Ու ինքը Պարսկաստանից տեղափոխվեց Հայաստան, իսկ ես շատ ավելի տարիներ առաջ տեղափոխվել էի Անգլիա, եւ ամեն տարի գալիս իրան հյուր էի լինում այստեղ, կարոտում էի իրան, եւ ինքը ամեն տարի ինձ ասում էր, որ գոնե թորներից մեկը գա իմ ընտրած ուղին Հայաստանում շարունակի եւ հայրենիքում ապրի, եւ ինքը մահանալուց հետո 1 տարի հետո ես տեղափոխվեցի Հայաստան։ Մի հատ միջանկյալ հարց, քանի տարեկան էր պապը, երբ մահացավ։ 103։ Դուք Անգլիայում հայտնվեցիք ուսում շարունակելու նպատակով։ Բայց ինչու հատկապես Անգլիա, կասեր դասականը։ Ես փոքր ժամանակվանից մենք շատ են գնացել եկել, ընտանեկան կապեր կար, եւ մեկ տարեկանում դեղ եմ կնքվել, հետո 15 տարեկանում գնացել էի 1 տարի ուսումը շարունակեի, իսկ 19 տարեկանում իմ ընտանիքը որոշեց, որ տեղափոխվի Անգլիա ընդհանրապես։ Այսինքն ընտանիքով տեղափոխվեց։ Ես գնացի մի 3-4 տարի այնտեղ, երբ ընտանիքն էլ միացավ ինձ, այո։ Անդրեյ, երբ հասկացաք, որ երաժշտությունը նաև մասնագիտությունն է ձեր։ Գիտեք, ամեն մարդ կյանքում մի հատ փախուստ է փնտրում, ինձ համար դա ամենահարմար փախուստն էր, ամենահարմար մասկն էր, որի հետևում ինձ լավ էի զգում, և սկսեցի ստեղծագործել, և դա զարմացնում էր իմ ընտանիքին, որովհետև մեր ընտանիքում երաժիշտներ չեն եղել 4-5 սերունդ, որ հետ են գնում, ոչ մի երաժիշտ չի եղել։ Իհարկե, պապայիս կողմից տատիկս բանաստեղծ է եղել, բանաստեղծություններ է գրել, ու այդպես ծնողներս դեմ էին, որ ես երաժշտություն սովորեի, հենց պայմանագրի տիպ մի բան ունեցանք ծնողներիս հետ, իրենք ասեցին, եթե քո մյուս մասնագիտությունը շարունակես, ես թույլ կտանք, որ գնաս և մյուզիկ միդիա ճյուղը սովորես։ Իսկ որն էր այդ մյուս մասնագիտությունը? Անգլերենի մասնագետը, այո։ Փաստորեն ընտանեկան մի տաբու արդեն ջարդել եք երաժշտության ոլորտ անցնելով, բայց նաև շատ կարևոր որոշում էր Հայաստան գալը, իվերջո Անգլիայում ընտանիքը ապրում է, դուք այնտեղ կարծես թե ձեր տեղը ունեք, ինչու և ինչպես որոշեցիք գալ և բնակվել Հայաստանում։ Չգիտեմ, ես ընդհանրապես բարձություններ սիրում եմ, ու ուսումս, որ ավարտել էի Անգլիայում, արդեն 3 տարի էր աշխատում էի, ու մի կերպ այդ վիճակն էր, որ հա, պետք է աշխատեմ, չգիտեմ, այդ սովորական քայլերը ամուսնանալ, հետո, չգիտեմ, վարկով տուն առնել, բան, մի քիչ ուզում էի շեղվեի այդ սովորական ճանապարհից, և իմ դեմ դրվել նոր մի փորձություն, որովհետև Պարսկաստանից, որ Անգլիա տեղափոխվեցի, դա մի շատ մեծ փորձություն է ինձ համար, քանի որ ամբողջ այն չափանիշերին, որ ես սովորեի կյանքում, դա տապալվեց, և նոր ստանդարտներ մտավ իմ կյանքի մեջ, և կարոտում էի այդ ադրենալին, այդ երկիր փոխելու, և ինչ ավելի լավ քայլ, քան տեղափոխվել հայրենիք, որպես հայ Հայաստան գալը, չգիտեմ, պապիկի մոտ մեն արդեն չկար, բայց արդեն չկար, երբ տեղափոխվեց։ Չէ, 1 տարի իր ամառվանից հետո տեղափոխվեց։ Իսկ հիմա երբ ապրում եք Հայաստանում, կարոտում եք Անգլիան։ Այո, կան բաներ, որ կարոտում եմ, շուշուտ գնում, ընտանիքիս տեսնում եմ, բայց ի՞նչն է պակասում այստեղ։ Գիտեք, այնտեղ հիմնական բաներ չկա, որ ասեմ, այստեղ
չկա այնտեղ, կա այնտեղ լավ կամ վատ, ուղղակի որ միտեղ երկար ապրում ես, սովորում ես կյանքի այդ ընթացքին։ Մի բանը, որ չեմ կարոտում, եղանակն է, ասեմ, որ այնտեղ լինում է 2-3 ամիս, որ արև ընդհանրապես չի տեսնում։ Իսկ ինչին եք կարոտում, եթե մոտավորապես ինչ-որ կարոտում եմ այնինչ, որ անգլերենով կոչվում է personal space, անձնական քո տարածքը։ Հայաստանում առաջորդվանից դա զգացել եմ, որ վերացվեց։ Իրարով ապրելը կա Հայաստանում։ Այո, այո, իհարկե ինքը լավ կողմերն էլ ունի իրա, բայց ինձ համար առաջորդը շոկ էր, որ հարցում էին քո աշխատավարձ ինչ կանա, ինչու չես ամուսնացել, չգիտեմ։ Եթեց հարցեր երբեք անգլիան ոչ ոք չի հարցը, դու ինչ կան աշխատավարձ ես ստանում, բայց սովորեցի արդեն, ձան հիմա կարող ես էլ հարցնեմ։ Եկեք մի քանի րոպեով տեղափոխվենք Անգլիա, մենք ձեզ հնարավորություն ենք ընձեռելու հանդիպել ձեր քրոջի հետ։ Իմ քրոջը։ Ձեր քրոջը հետ, այո։ 2006-ին, որ անդեմ որոշավ եթա Հայաստան, շատ տխուր օր էր, որտեղ պետք է իրարուց բաժանվեինք և հեռու լինեինք, բայց մի կողմից էլ ուրախ էինք, որտեղ ինքը այդ որոշումը կատարել է, որ Հայաստան գա։ Միշտ մենք իրար շատ մոտ ենք եղել և միշտ ինձ ամեն ձևով ուշադիր ա եղել և հիմա էլ ես մի փոքրիկ աղջիկ ունեմ և ինքը իրար քեռուն պաշտում է, որտեղ այնքան ուշադիր ա անձեն իրեն, որ իսկապես իմ կարծեմ աշխարհում ամեն մարդ սիրանդե իմ այն եղբայր ունենա, շատ սովորը։ Ես մամայի պես ինքն էլ ճշտափոխ եղբայր այլ է, բայց շատ խելացի մեկ նա և ինձ միշտ լավ խորհուրդներ ա տվել կյանքում, ես շատ եմ իրանից օգտվել տարբեր բաների համար, իր հետ խորհրդակցել և ինձ շատ շատ ինձ միշտ օգնել ա, իր աշխարհում հաջող լինի և իր գործերը իսկապես միշտ մաղոցում եմ, որ ամեն ինչ իր համար լավ լինի կյանքում։ Բոլոր ընկերներիս պատկերացրել էի, որ կգտնեք, բայց չէի պատկերացրել, քուրիկիս ես չեմ կարողանում բռնացնել, այնքան ժամերը տարբեր են ու բան։ Փաստորեն անակնկալը ստացվեց։ Այո, այո, իսկապես չէի սպասում ու զարմանալի է, որ չի ասել ինձ։ Գանք Հայաստան, ինչպես Հայաստանը ընդունեց ձեզ, ինչպես հայկական իրականությունը և հայկական շոու բիզնես ասվածը ընդունեց ձեզ։ Առաջի անգամ, որ ես եկել եմ Հայաստան, ինձ համար շատ մեծ անակնկալ էր 96 թվին։ Եկա Հայաստան և 96 կամ 7, հիմա չեմ հիշում, ու այրպորտը շատ մութ էր, տխուր վիճակ էր շատ։ Մարդիկ սև հագուստով։ Մարդիկ սև հագուստով, տաքսի վարորդներս էլ զարկում էին ապակին, որ ես իրենց մոտ գնամ։ Բան, ու որ դուրս եկա, դուրս մի հատ կամազ էր կանգնած այնտեղ և իրա վարորդը ես նայում էր ինձ զարմացած ու իջավ իրա մեքենայից, եկավ դեպի ինձ և մի մեծ շիշ գարեջուր տվեց ինձ, նոր էր բացված այդ գարեջուրը, ասես դեմքից արտահայտությունից զգում եմ առաջին անգամնա, բարև ես եկել հայրենիք։ Ու իսկապես այնպես տպավորվեցի մեջ, որտեղ որևէ շատ երկրներ եղել այդպիսի բան չէի նկատել, հատկապես, որ մի երկրում էի, որ շատ լավ վիճակում չէր և այդ մարդը ոնց որ իրեն զոհավերեց։ Այդպիսի բարյացակամ ընդունելություն, հա։ Այո, այո։ Իսկ շոու բիզնեսը, երբ որ արդեն իբրև երաժիշտ էիք գալիս։ Չգիտեմ, ես հիմա էլ որ ի տարբերություն կրազի վարորդին։ Շոու բիզնեսի հետ ես որևէ խնդիր չունեմ, ուղղակի չգիտեմ ինչու ես մեր խմբին չեմ երբեք համարել շոու բիզնեսի մի մասը Հայաստանում, որովհետև մենք մի քիչ տարբեր ուղի ենք ընտրել և երբեք չենք, ես չեմ կենտրոնացել, որ պետք է մեր խումբը հայտնի խումբ դառնա, չգիտեմ, պետք է մրցանակներ շահենք կամ ինչ, ուղղակի մեզ համար ստեղծագործել ենք և շատ մեծ բոնուս ա եղել, որ կողքից այդպես գնահատվել է և սիրվել է։ Ձեր խումբը կազմավորվել է Անգլիայում։ Այո, պրոյեկտն է կազմավորվել։ Նախագիծը։ Այո։ Գաղափարը ինչպես ծնվեց։ Ես ունեի գրած երգեր և այդ ժամանակ աշխատում էի Գասոլին անունով մի խմբի հետ, բայց այդ երգերը հարմար չէր այդ խմբին։ Եվ ես միշտ մտածում էի պետք է օրերից մի օր ձայնագրեմ այս երգերը։ Ու քանի որ չէի ուզում դավաճանեի այդ խմբիս անդամներին, ճիշտ համարեցի, որ իրենց մի օր հրավիրեմ հանդիպման և ասել, որ
ես ուզում եմ մի հատ էսպիսի project սկսեմ եւ ուզում եմ դուք իմ կողքին լինեք եւ հանկարծ չմտածեք, որ սա ուզում եմ իմ ուղին ընտրեմ եւ ձեզ մոռանալ։ Եվ իրենք օգնեցին, որ հենց իմ առաջի դեմո ալբոմը 2005 թվականին ձայնագրեցի եւ ընդամենը 1 տարի դրանից հետո տեղափոխվեցի Հայաստան։ Երբ կազմավորում էիք խումբը, երբ ձայնագրում էիք առաջին այդ ձեր ալբոմը, դուք մտածում եք, որ հետագա տարիները դուք պետք է ստեղծա, այդ ժամանակ ձեր մտքով անցնում էր, որ պետք է գաք Հայաստան եւ շարունակեք Հայաստանում։ Ես չէի կարծում, որ ինքը խումբ կդառնա։ Ես այն ժամանակ Շեքսպիրի Համլետն էի կարդում եւ խմբի անունն էլ շատ արագ որոշեցի Beautified Project, հենց Beautified Bar Hamlet-ից է վերցված։ Ու ուղղակի ուզում էի մի քանի գործեր ձայնագրված ունենայի։ Մեկ տարի հետո որ տեղափոխվեցի այստեղ, ընկերս ասեց այդ դիսկը արի տպենք ու տանք խանութներին, ասեցի, բայց ով պետք է այստեղ հետաքրվի, ոչ մի, մենք գովազ չենք արել, սա։ Ու այդպես սկսվեց այդ դիսկը խանութներում դրվել, ինքներս զբաղվում։ Իսկ երաժիշտները որտեղ էին։ Երաժիշտները չկային, ես էի խումբը, այսինքն ես։ Այսինքն նրանք մնացին այնտեղ Անգլիայում։ Այո, այո։ Հետո շատ պատահաբար հանդիպել եմ Զուկերին, Արմեն Արլենին, համաշխարհային ֆուտբոլի խաղերներ օպերայի Բաքու հատ կաֆեում կողքի սեղանին էին նստած ու սկսեցինք դեն շփվել իրար հետ։ Ու ասեցին, հա, այստեղ ինչ ես անում, բան, դից ասեցի, նոր եմ եկել, մի ամիս եկել եմ, բան, ու շատ պատահաբար ճիշտ մյուս օրը Ամիրյան փողոցում նորից իրենց հանդիպեցի, ասեցի, նա հիշում է։ Դա արդեն պատահական չէ։ Հիշում ես, երեք նստած էինք կողքի սեղանին էի, բան։ Դից նորից խոսքը գնաց երաժշտությունից, բանից, ու ասեցին, մի օր համեցի մեր տուն, մի քիչ նվագենք քեզ համար։ Ես այդ իմ դեմո դիսկը վերցրեցի, գնացի իրանց մոտ եւ սկսեց այդտեղից, այսինքն խումբը դարձավ 3 հոկանոց խումբ։ Whispers return to louder screams. My life before like an autumn leaf. Shadows of the past haunting our dreams. Tonight is the night and I'm so Իդեպ շատերը ձեզ մեղադրում են ճակերտավոր, որ ձեր երկերի տեքստերը հայերեն չեն, բացառություն է միայն կիլիկիա երկը։ Ինչով եք դա բացատրում կամ ինչու հայերեն չեք երգում։ Առաջի հերթին հայերեն չեմ երգում, որովհետև իմ հայերենի բառապաշարը շատ փոքր է։ Եվ միակ խոսակցական լեզուն իմանալը հերիք չէ, որ ստեղծագործել այդ լեզվով։ Իսկ անպայման պիտի պայմանը լինի, որ բարերը դուք գրեք։ Եթե խումբ է, այսինքն ստեղծագործական խումբ է, մյուս երկուսից որևէ մեկը չի կարող։ Մյուս երկուսը էլի նորից հայերենի բառապաշար իրանց այդ կան, լավ, իրանք էլ սպյուկա հայերեն։ Ու ես չգիտեմ, միտև վատ եմ զգում ինձ մի երկրում, որ կա օրինակ Արթուր Մեսջյան, ես ինձ թույլ տամ հայերեն բառեր գել, իսկ երկրորդ նպատակը այն է, որ մենք լինեինք առաջի խումբը Հայաստանից, որ միջազգային լեզվով ներկայացնում էր Հայաստանի ռոքը աշխարհին, որը ներկայացրեցինք եւ ունեցանք շատ մեծ հաղթանակներ, այսինքն MTV-ում հայտնվել ինձ համար մի հատ այնպիսի անսպասելի բաներ, որ միջև այսօր որ տեսնում եմ այդ սքրինշոթերը, զարմանում եմ, կամ Անգլիայում նենք BBC-ն մեզ։ Մենք հաջողություններին դեռ կանրադառնանք, քանի դեռ խոսեցինք Կիլիկիայից, մի հատված դիտենք։ Yeah.
հիանալի է։ Գանք ընկերների դաշտ, արդյոք հեշտ է Հայաստանում գտնել ընկերներ եւ միանգամից կարողացաք գտնել ընկերներ։ Հա, շատ շատ հեշտ է Հայաստանում։ Ժողովուրդը շատ հեշտ են իրար հետ շփվում այստեղ։ Եվ ունեմ մեծ շատ լայնածավալ ծանոթություն եւ մի քանի շատ լավ ընկերներ։ Երաժիշտներ են, հա։ Չէ, ես երաժիշտները չեմ շփվում։ Տարօրինակ մարդիկ ենք մենք, պետք է հեռու մնանք իրարից։ Իդեպ հիմա ձեր ընկերների օգնությամբ որոշ բաներ կպարզենք մեզ, նաև երևի ձեր համար նաև։ Beautify Project-ը նոր է սկսել, ինչ-որ հայտնիանալ, այսպես ասած։ Ու գնացել ենք ինչ-որ pub Անդրեի հետ եւ մի քանի ուրիշ ընկերների։ Անդրեն ասում է, որ դե ես չեմ խմում։ Ասում եք ինչու, ասում է, դե վաղը պիտի երկեմ։ Բարմենը ծանոթ էր, Անդրեն Coca-Cola է ուզում, պատվիրում է, ու մենք այդպես կողքից բարմենին ասում ենք, բարմենը օգի է լցնում մեջը։ Անդրեն խմում է, ասում է, կոլան փչացած է, կփոխես, խնդրեմ։ Բարմենը ջոկում է, հումորը, ու անընդհատ բան է, օգեր ավելացնում։ Հետո Անդրեն զարմացած, մի հատ փորձի ընկերներից մեկին։ Չէ, նորմալ կոլա է, մյուսին փորձի, չէ, նորմալ կոլա է։ Այդպես իրան այդ գիշեր խմացրեցինք։ Հա, Ստիվնել է կավ։ Hey, how are you? Ստիվն։ There was this story, Մի պատմություն կա։ Դա քեզ հանդիպելուց առաջ էր։ Մի անգամ փաբում ես, Անդրեն ու Նարան իսկապես հարբած էինք։ Որոշեցինք ամուսնացնել նրանց։ Ես նրանցից ամենաքիչ խմածն էի։ Եվ այդ գիշեր ես ստիպված էի Անդրեին բարձրացնել 10-րդ հարկ իմ ուսերին։ Andre and Nara and Buckle was the priest and I was the best man. Ես երբեք չեմ լսել այդ պատմությունը, որովհետև նա չի սիրում լսել այդ պատմությունը։ Ու հիմա ինքը կլսի այդ պատմությունը։ A lot of times when I Մենք Անդրեի հետ շատ ժամանակ ենք անցկացնում։ Նստում ենք միասին, զրուցում ենք քաղաքականության, երաժշտության մասին, որը երկուսից էլ դուր է գալիս։ Եվ երբ մենք քայլում ենք փողոցում, նրան այնքան մարդիկ են ճանաչում։ Նա համաչում է դրանից, կարմրում է։ Նա շատ է սիրում մարդկանց, վայելում է մարդկանց հետ շփումը, բայց շատ համեստ է։ Հույս ունեմ, որ մենք բավականին լավ ընկեր ենք, բայց ինքը գուցե թե ավելի լավ ընկեր ամեզ։ Միշտ ուրախ իրա։ Չգիտեմ ոնց է գտնում, բայց լավ դետեկտիվ է։ Մեր լրագրողները նաև անպայման այդ պատմությունը ճիշտ է, հա՞։ Այո, դա 2001 թվի պատմությունն է, որ ես տուրիստ եմ եկել, շատ ցուրտ ձմեռ է այստեղ։ Եվ հա, ստիպած շատ խմեցիք։ Ստիպած, հա, այդ երիտասարդ ժամանակ շատ։ Իսկ դուք հիշում եք։ Վերելքը չէ, բայց հիշում եմ, որ առավոտ արթնացա, կողքս միած սենց բաներ, ամաներ դրած, որ հանկարծ եթե վատանայի։ Բայց չամուսնացաք։ Չէ, չէ։ Չէ, ինքը ամուսնացած է հիմա եւ շատ երջանիկ է։ Անդրե, երբ մենք զրուցում էինք սկզբնական մասում, դուք ասացիք հպանցիք, որ ձեզ շոու բիզնեսում չեք տեսնում։ Երբ հարցրինք ընկերների մասին, ասացիք, որ երաժշտության ոլորտից կարծես ձեր ընկերները չկան։ Ու ես հիմա հասկանում եմ, թե ինչու տրամաբանորեն մի առիթով դուք ասել եք, որ Հայաստանում շոու բիզնես չկա։ Ճիշտ է իմ տրամաբանական շարժը։ Ինչու չկա եւ այդ կարծիքին եք ինչ օրս։ Եվ դեռ երկար։ Այո, որովհետեւ տեսեք, շոու բիզնեսը երկու բառ է, շոու եւ բիզնես։ Ես Հայաստանում դեռ չեմ տեսել շոու, այսինքն այնինչ, որ մենք տեսնում ենք համերգների ժամանակ, մեծ մաս, ես 99%-ի մասին եմ խոսում, այդ արագ բարերը, արոբիկի նման բարերը բեմի վրա, այդ շարժումները, ոչ մի, շատ քիչ արվեստ կա մեջը դրա, եւ այն բանը, որ անգլերեն կոչվում է wow, the wow factor, որ սա զարմանաս, այն էներգիով լցված գնաս տուն, ասես ես ինչ լավ բան տես, գնում ես ծափես տալին, վերջում շնորհավորում ես, գնում ես։ Իսկ բիզնեսի առումով, բոլորս է գիտենք, երկ արվեստ, արվեստ բառը չփխտորեմ, երկի գումարը մնում է ռեստորաններում Հայաստանում, այսինքն այն երկիչերկչուները, որոնք գումար են վաստակում երկով, այդ գումարը վաստակում են ռեստորաններում։ Այնպես որ ես ցավոք դեր այդ կարծիքին եմ, որ
Ինչպես է գոյատևում այս նախագիծը այդ դեպքում, ձեր խումբը։ Հենց միայն այդ պատճառով, որ մենք երեքս կողքից աշխատանքներ ունենք, այսինքն եթե մենք հիմվեինք այս խմբի վրա, այս խումբը առաջի ալբոմից հետո ծրված կլիներ։ Այսինքն հերատեսեին ձեր ծնողները, երբ ասում էին մասնագիտություն, հետո երաժշտություն։ Ես շատ շնորհակալ եմ իմ ծնողներին, որովհետև հիմվել արվեստից եկած գումարի վրա դա փչացնում է արվեստը։ Այսինքն երբ դու մտնում ես ստուդիա եւ երգում ես, արդեն քո արվեստը product ես դարձնում, արդեն դա մի հատ սխալ քայլ է, բայց անխուսափելի, բայց քայլ։ Անխուսափելի, այո։ Դրանից հետո այդ սխալ քայլերը շարունակվում է, չգիտեմ, պետք է կլիպ նկարես, որ ժողովուրդը այդ երգը լսի, հետո այդ ժողովուրդը պետք է գնի այդ երգը, հիմա եթե դիսկի խանութ չկա, պետք է iTunes-ից առնի դա։ Ու այդպիսով ավելի ու ավելի պխտորվում է, եւ այդ պխտորվան process-ը պետք է միտեղ մարդ stop տասի, օքեյ, սրանից հետո ընթողնում ենք արվեստի վրա։ Անդրե, իսկ ո՞րն է այդ աշխատանքը, որով գումար եք աշխատում։ Ես producing-ով եմ զբաղվում, բայց ոչ թե երկիչ երգչուհիների, այլ պրոյեկտների։ Նաև հայտնի նախագծում, հա, հեռուստատեսային նախագծում երաժշտական պրոդյուսեր եք կարծես, թե։ Այո, TV-ում High Superstar 4-ի պրոդյուսերն էի, որտեղ մասնակցում էին 11 երկրից հայեր։ Ինչ եք մտածում, ինչպիսին են մեր երիտասարդները։ Հիանալի տաղանդավոր։ Երևանում կա այնքան արվեստ, հասկացանք, որ չկա շոու, բայց կա արվեստ, հա։ Արվեստ, որ անկյուն նայում եք արվեստ է, այսինքն թղթադրամի վրա էլ պոետների նկարներ է, չգիտեմ, փողոցում արձանները, բանաստեղծների, երգահանների արձաններ են, ինձ շատ-շատ դա դուր գալի Հայաստանում։ Այսինքն երիտասարդները լավն են, իսկ դա խոսում է այն մասին, որ վաղը մենք կարող ենք ունենալ շոու բիզնես, հա։ Վաղը կարող ենք ունենալ, որովհետև այն երիտասարդներին, որ ես հանդիպում եմ 15-16 տարեկան, չգիտեմ, տարբեր տեղերում, փաբերում, Թումոյում, իրենք շատ-շատ պայծառ ապագա են խոստանում Հայաստանին, որովհետև իրենք այն սերունդ են, որ կարող են փնտրել եւ տեսնել իրենց ուզածը, թեկուզ ինտերնետով, YouTube-ով։ Իսկ նախկին սերունդին թելադրվել է ինչ պետք է լսեն եւ ինչը ինչ է։ Եվ այդ երկուսի մեջ շատ մեծ տարբերություն կա։ Եվ տեղափոխվենք արտերկիր։ Այնտեղ ձեր ներկայությունը ինչպես եղավ, ինչպես ընթունվեց, ինչ ընթացք ունեցավ։ Եվ ո՞նց եք կապը պահում, հաճախ բողոքում են, որ շատ դժվար է կապը պահել դրսի հետ։ Հա, դժվար է, մենք բախտ ունեցանք մի 6-7 տարի առաջ մեր երկերից երկու, մեր տեսահոլովակներից երկուսը տեղ գտավ MTV-ում։ Եվ դրանից հետո դռներ բացվեց Եվրոպա համերգների։ Անդրե, ինչպես է ստացվում, որ տեսահոլովակը հայտնվում է MTV-ի եթերում։ Մենք ստացանք մի email, որում գրված էր, որ ձեր տեսահոլովակները իրենց որակը համապատասխան է։ Եթե ուզեք, պետք է դուք դիմեք մեզ եւ կարողա որոշ տեսահոլովակներ տեղ գտնի MTV-ում։ Մենք դիմեցինք եւ այն ժամանակ հենց այն տարի երկու հատ մեր տեսահոլովակներից տեղ գտավ MTV-ում եւ ես չունեի MTV այստեղ, ինձ ընկերներ։ Որ MTV-ն էր դա։ Midist MTV, այսինքն այս տարածաշրջանը, որը մի 10-ականի երկիր է։ Եվ իրենց ինտերնետով բանով դա այդպես տարածվեց եւ մենք հրավերներ ստացանք Եվրոպայում մի քանի երկրներից ու սկսեցինք հաճախ փոքր թուրեր անել։ Դա իմ նպատակն էր, որ մենք նվագեինք այլ ազգերի համար, այլ ոչ թե այլ երկրների ապրող հայերի համար, որը ստացվեց, հատկապես Գերմանիայում դա շատ լավ է ստացվել։ Դե այսքանից հետո գնանք անձնական դաշտ։ Անպայման պետք է գնանք, անպայման։ Ժամանակ մնում է։ Կա, այդ հարցի համար միշտ ժամանակ կա։ Ձեր ընտանեկան կարգավիճակը հիմա ինչպիսին է։ Չկա այդպիսի կարգավիճակ։ Ամուրի եք։ Այո։ Եթե մի քիչ շարունակեք, կդառնաք համուզված ամուրի։ Վտանգավոր չէ։ Ամուրին տանը մնացածն է։ Համարձ տեսակը, բայց համոզվածն է վտանգավոր, դա նշանակում է, որ կարող է այդպես շարունակվի։ Ձեր կյանքում փոփոխություններ չեն սպասվում։ Չգիտեմ, այսինքն ես չգիտեմ վաղը ինչ է լինելու,
դեռ չեմ հանդիպել այն մարդուն, որը պատճառ կլինի չփնտրեմ։ Այսինքն չեմ փնտրում, բայց չեմ հանդիպել այն մարդուն, որ ասեմ, հա ինքն է։ Իսկ առհասարակ ինչպիսին է կանցնական հարաբերություններում։ Ինչ եք սպասում, ինչ եք պահանջում։ Գիտեք, ամեն ձև բան լսել եմ, սկսված բարի, շատ ուշադրից, սկսված միջև անտանելի։ Ինչպես որ, չգիտեմ, տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ ունեցել եւ ունեցել եմ հագին ընկերուհիներ տարբեր երկրներում։ Ինձ համար մի քիչ բարդ է, որովհետեւ ես 10 տարեկանից հետո, այս 10 տարի ապրել եմ տարբեր երկրներում եւ իմ մոտ ստանդարտները շատ խառն են։ Այո, իրոք, ո՞րն է ստանդարտը։ Չկա, այսինքն ես չգիտեմ էլ ինչն է ճիշտ։ Օրինակ մի ստանդարտ, ձեր ընտանիքը չի ուզում, որ հայուհի լինի։ Հա, ճիշտ է, հետաքրքիր է։ Ընտանիքում։ Հա, իրենք նախընտրում են։ Իսկ դուք։ Ձեզ համար դա կարևոր պայման է։ Լավ կլինի, որ տան մեջ խոսենք հայոց լեզուն, բայց դա մենակ դա է։ Այն հայերեն լեզվով խոսելն է, հա, առաջնահերթ չէ։ Առաջնահերթ չէ, որովհետև ես սիրում եմ շատ տարբեր մշակույթներ։ Անպայման չի, որ իմ տանը հայկական տոլմա լինի սեղանին։ Իսկ որ ձեր բալիկը հայերեն կխոսի կամ հայկական տոլմա կսիրի ավելի շատ։ Հայերեն խոսելը կարևոր է, բայց իր լավ մարդ լինելը ավելի կարևոր է։ Անդրեա, ասացիք, որ հասել եք մինչև անտանելի ես արտահայտությունը, որքան ժամանակ է պետք, որ աղջիկը ասի ձեզ՝ վերջ, անտանելի ես։ Եվ ի՞նչ եք անում։ Իսկ գուցե ինքն է աղջկան ասում անտանելի։ Չէ, չէ, իրեն են ասել։ Ես ասում եմ, որ ճշտեմ։ Չգիտեմ ինչն է պատճառը լինում, բայց գիտեմ, եթե իմանայի պատճառը, կարող է դա շտկի։ Եվ տղամարդուն բնորոշ մի բնավորության գիտ, չի էլ հարցրել։ Իրեն պետք է։ Ինչի հարցրել։ Որտեղ հենց իմանա, հետո պիտի հետևություն անի, չէ՞։ Չգիտեմ, կոնտրաստներ կա, որոշ մարդիկ ասում են, ես շատ բարի եմ, շատ նվիրված եմ, որոշ մարդիկ ասում են, ես էգոիստ եմ, բայց որ ինքը չեմ կարող դատել, որն է դրանից ճիշտ կամ սխալ։ Բայց ես նախընտրում եմ, որ գտնել այն իսկական սերը, որը ինձ համար է ստեղծված, քան ուղակի ամուսնանամ, որ ամուսնացած լինեմ, հետո շարունակեմ իմ անձնական կյանքով դրան դեմ եմ։ Իսկ փակեք պահում անձնականը, հաճախ կարելի է տեսնել ինչ-որ նկարներ։ Շատ փակ եմ պահում իմ Facebook-յան էջում, երևում է դա, որ մեծ մաս բանն նկարներ բան որ դնում եմ ուղակիորեն կամ անուղակիորեն մասնագիտական կապված, այո, չեմ ասում։ Բայց դա Երևանը փոքր է, չէ՞, Անդրե։ Երիկե ձեր ասած այդ փաբերից մեկում հայտնվեք մի աղջիկա հետ արդեն։ Հա, Երևանը փոքր է, բայց հիմա գիտեք ո՞նց է սոցիալական ցանցերը բանը մի քիչ դարել է իրականության մի մասը, որ ես չեմ ընդունում, այսինքն մարդիկ իրենց երջանկություն սկսել են չափել Facebook-ի լայքերով, եթե սիրահարված են իրեր, այդ սերը պետք է Facebook-ի լայքերով որոշվի, որ ինչքան է երջանկության դոզը։ Ինչքան է երջանկությանը, իսկ եթե երկուք իսկապես սիրում են, իրենք կարիքը չեն զգալ, որ այդ սերը լայքեր հավաքի կամ եւ բարձրաձայնվի։ Այո։ Անդրե, որքան էլ խուսափում է իր անձնական հարցերից, ամեն դեպքում ենք հասանք դրան եւ արդեն հանգիստ խղճով կարող ենք ավարտել այսօրվա հաղորդումը։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մերսի։ Սիրելի հեռուստադիտողներ, ավարտում ենք այսօրվա հաղորդումը։ Մեր հյուրներ Անդրե Սիմոնյանը կհանդիպենք։